Հայտնի դրասաների կատարմամբ երեխաների համար հեքիաթներ, ադրբեջանցի երիտասարդ բանաստեղծների ելույթներ։ Իգնամեկուսացման պայմաններում Սյուզ գրական նախագծի շրջանակներում սոցիալական ցանցերում միաժամանակ գործարկվել է երկու ակցիա։ Նոր տեսանյութեր թողարկվել են ամենուր։ Արդյունքում նախագիծը առաջին տեղն է զբաղեցրել մնատանը և ստեղծագործիր մրցույթի ամենակտիվ մասնակից անվանակարգում։ Կարանտինի շրջանում մենք ունենք երկու տարբերակ. Կամ դիմել անդերգրաունդի, մնալ լռության մեջ, կամ ապացուցել, որ շարժումը շարունակվում է։ Առանց դրա կյանքն անհնար է, հատկապես արվեստի մարդկանց համար, ովքեր անմիջականորեն առնչվում են գրականության և մշակույթի հետ։ Ադրբեջանում շարունակվում է հատուկ կարանտինային ռեժիմից աստիճանաբար դուրս գալու գործընթացը։ Սակայն հաշվի առնելով, որ զանգվածային միջոցառումների անցկացման արգելքը պահպանվում է, մշակույթի և արվեստի ոլորտին վերաբերող բազմաթիվ նախագծեր շարունակվում են առցանց ռեժիմով։